Sab, Cholovat, Juta, Esther, Panjalerena, Michuskov, Mespadi, Achor, Shak. Te oktovek. Нет, уже все. Ага, нарочно. Мы сядем в хамофотов с Араном. Спасмэнг мамазга у хатутэнг. Те генацит. Он сэс азмага. Нарочек, эс цукнам сэнсаскэн. Мяд кахтник баца хайтэнг, тикин Сильва. Տիկին Սիլվա ջան, բացեցինք ձեր դեմքը, սիրուն, գեղեցիկ, խնամված, յուրահատուկ, իմ վարպետալիկին շատ լավ գիտեք, ալիկը ճանաչել է Տիկին Սիլվային, հլա պատմի Սիլվա, ոնց եղավ, Ռաֆոնովա ալիկ, Ռաֆոն, Տիկին Սիլվայի տղանա, իմ ամենահարգված Սպորձմը, Հավայել ընչան, Աբրահամյան, այի իրանք են իմ յուրեր, Նասվիկտերինը կկայտա, Եմպես որ հաճելի, իրար շատ սիրում ենք, իրար շատ հարգում ենք, շատ հաճելի է, նմանապես հյուրասիրվել, հյուրն կալվել, հյուրն կալանալիտի ոջախում, շատ հաճելի է, Անահիտյան։ Ես էլ ձեզանով եմ շատ հպարտ, հարուստ։ Հաճիք ստացանք մենք ես երկու օրը շատ ուրուկ ես։ Արկաստրով։ Ես վարյան խորժակ։ Սպասենք մամայիս։ Եստեղ եթե նկատում եք փորձել եմ, իմ սիր, ինչքան ուզում եմ Տիկին Սիլվա ասեմ, զգում եմ, որ նեղանում է, դրա համար Սիլվա ասեմ, ճահել աղջիկա 18 տարեկան, իրաբերած ապսեներն եմ դրել, այո, ճիշտ էիք հասկացել, ինքը բերել Ռուսաստանից, նախորոք, պլանավորած, սիրուն, մի խոսքով հաց ուտենք, մի աման չի, բեր, յանը ոսկի, հա, չէ սիրում, տատը կկցի, տատը կկցի, շատ պարտում է, պարկել է, պուչորից, հերթով գալիս անց ենք կենում, ես անցև որ աշխարից, անց ենք կենում սեր ու խմդում, գեղեցկություն, գանձ ու գա, մահը մերն է, մենք մահինը, Մարդու գործն է միշտ անմա, գործն է անմա, լավ իմացեք, բարյացեք, որ հիշվում է դարետար, ինչ պիտ տանենք այս աշխարից, այս աշխարում, այդ արդեն իմ հորինացնա, ինչ պիտ տանենք այս աշխարից, այս խարխլված, այս ավերված, եկեք նորից մենք լուր խորհենք, ու ճիշտ վարվենք, ու ճիշտ դատենք, բարյացեք, ով դուք մարդիկ այս աշխարի, եկեք թողնենք որպես պատգամ, միայն բարին մեզ բոլորին, ամեն։ Ամեն, բրավո, բրավո, ծամարա։ Ես իր ամիտքը գիտեմ կարող է ասեմ, էդ էլ իմ գրացներիցա։ Ես էլ ընչի մաման որոշեց, ասի Սիլվան ասմա, Վիոլետա։ Դե տեսար։ Դես աշնանարև գինոնկա ներկայացում։ Ահա, ահա։ Այդ ժամանակ, որ ասմունքում է շատ նմանա, ձայնի ելևեջները նմանա։ Մեկ էլի։ Լուծ, համպերելուծ, շատ լացելուծ, էլ չեմ կարող այսպես ապրեմ։ Բայց ինչ անես, սիրտ իմ բարի, դու նայում ես ես էլ իմ հոր արյունն եմ, չէ, դե ուրեմն, ես չեմ փոխվի երբեք չարի, պապը լացել ավնդողերը սաղերով մի քեզ պապճան, ես էլ իմ հոր արյունն եմ, չէ, դե ուրեմն, ես չեմ փոխվի երբեք չարի։ Բրավո։
Բայց ես իմ գենետիկորեն ես հզոր մարդկանցից եմ ծնվել։ Ես ոչ մեկի բլոգին Բարելի ձեզ ասեմ, ամենա բարի մաղթանքներս ձեզ ասեմ, նախորդ անգամ ինձ ասում եք, մամա այդ խոսքերը կիսատ թողեցի, իր Անահիտ ջան թողասմունքի, շնորհակալ եմ իհարկե շատ, որ այդքան շատ եք սիրում իմ մամային, բայց կիսատ չեմ թողել, ես որ ես իկվա ես բաժակով, հա? Ուրջ դնեմ, ու դրույց է շառունակեմ։ Սեր ճան, կիսատ չեմ թողել, շատ հաջելի ու լավ ժամանակ են կանցկացտել, շատ են դիր, շատ յուրահատուկ, շատ հոգեհարազատ, շատ ջերմ, ու մաման մեկ Հովանես Թումանյանի թմկաբերդի առումը հիշեց, վերջը փոխարեն այդ իրագրած գրառումով, են կեսից էլ, երբ որ ինքը գրում էր բարյացեք, լավ մարդ դարձեք, ով դուք մարդիկ այս աշխարհի, այդ պահից էլ որոշեց, որ խոսքը տանի դեպի մեր վլոգ, քանի որ մեկ-մեկ բացասականը նկատում է, ես չուզեցա, որ ծավալվի այդ լավ ընթացքը, այսպես ասած, ուրիշ ուղղության գնա, հենց այդ էր պատճառը, որ այսպես ասած կիսատ թողեցի, թե չէ ուրիշ փորձում նստել ենք, զրուցել ենք, շատ-շատ հաջելի ու շատ ընդիրու, շատ լավ ժամանակ ենք անցկացրել, այնպես չի, որ կիսատ թողեցինք, չէ, մամա սիրմ ասենց պերեխոտներով, ստեից ընդե, գնա ընդեից ընդե, ժամանակին ինքը ստեղծագործում էր, մի խոսքով, հետո ընթացք կար, որ դպրոցական տարիներիս, ես էլ էի սիրում ստեղծագործելը, հետո ինչ-ինչ պատճառներով էլ չուզեցա, շարունակեմ, այդքան բան, հիմա այսօր մեր մոտ օրը համարյաթ է, կես օրը, ես երեք շատ հաճելի գործերով եմ զբաղվել, շատ մաքրությունս հասցրել եմ վերջնակետին, նամանավանդ երկրորդ հարկում, երկրորդ հարկում միմիայն լուսամուտներս չեմ մաքրել, այդ էլ ունի պատճառներ, ոչ թե պատճառ, պահը կգալ, կասեմ ու կանցնենք առաջ, թե ինչի չեմ, հա, մաքրել, հաստորեն ստացվեց, իդյալական մաքրեցի ամեն-ամեն ինչը, բայց լուսամուտներին ոչ թե հերթ չհասար, ընդամենը չուզեցա, որովհետև մեր իրա բուն պատճառը, ուրեմն երեք մեր մոտ ժամի իննից մի սելավ, մի կարկուտ, մի քամի, մի ես չգիտեմ թե այդ ինչեր, մի ձայնային ելևեջներով հարուստ կարկուտ, այն որ տան մեջ ես վախից քարացել էի, ու այսօր առավոտ Սիլվանելա ինձ իրանց մոտից տեսարան ուղարկել, հաստորեն Երևան էլ լավ տեղը տեղին անցնել, մի տեսակ եղանակն էլ ահա փոխվել, եղանակն է բնությունն էլ ահա մի տեսակ փոխվել, չես հասկանեմ ինչու նա խնդիրը, ժամը իննից պարկել ենք,
մի կողմից լավ էր, մյուս կողմից իմ համար դա շատ շատ անսովոր ժամ էր, ես այդ ժամին չեմ հիշում, երբ կլնեմ պարկած, հետևից ֆոնը ասեք սիրունա չէ, հելը նայեք են կանաչը ու ես, այերեք սրանով էինք զբաղված, այստեղ կանդել ավիրել եմ, բարակույրներս ասկելի մեջ դրել, ինչո ձերք ես տովեմ, ես ես չեմ հասկանա, ու կարկուտներ եկավ, մտացում էի իրիկունը, կշանունակ եմ գործերս, որ առավոտը գործ չտնի, են էլ չարաչար ծխալվեց, հետե խայտարակ ձևի կարկուտ եկավ, ամբողջ բակը ճարտ ու խուրտ եղած տերևներ են, հողի մեջ վարդերիս թերթիկներն են, որ ահավորը հելը վարդերիս նայք կիսատ բրակ դավետ հետոցից կտան, խաղողի վազնա, ոհ, բաբիս հետ կես ինչ արել, հելը, զուտ տերև, ոհ, բայց ես կանաչի հոտը, ինձ որ խենթացնում է, ստղմած ես էլ հետը, հելստե, ինչա կատարվան, ես հետ առավոտ արտնացել եմ, ասեցի մի փոքր ինձանով զբաղվեմ, նոր անցնեմ տան գործերին, քանի որ գործերս քիչ են, դա գործ համար էլ չի կարելի, որովհետև շատ քիչ են, ինչ որ պետք էր ես արդեն արել եմ, վաղը քնության ենք, հետ էլ կհանձնենք ու վերջ, ամեն ինչ արձ է առավոտ վարշուրջում, ոյ, ոտն էլ այս որովիշ երև երեկ վակարկուտնա պատճարը, մի ահավոր բան էր, անբացատրելի, ախր է ձենն էր, որ հետնա գալիս, դրանից ավելի ես վախենում, ախենում է մի այլ կարգի, միլ չեմ ասում Ալեքսի մասին, ընկնել էր տարվախեցել, լսում եք ծիտիկների ձայնը, ինչքան լավա, ինչքան հաճելի, այսօր եղանակը մեր մոտ ոնցորդ է ծրտոտը, հետաքրքի հետայավոր ծուրտը, նենց դա վարև էր դնից պատուհանից, բայց դա ավեր ծուրտը,
Ես հաճելից եմ ոպխմեցի իմ սուրջը, գիտեմ իմ հետ սրջողները չատ եք, հաճելի աշատ, տավա շատ, ծիտիկները երկը ինձ ուղակի խենթասնում է. Այդքան բան, հիմա այստար ուզում եմ վագույներս լվամ միջանցքի պատուհանը, սրպեմ, վարպետը գամ երես էլ ներկենք, քանի որ այս տատի գույնը կանաչ էր, կանաչը դարել էր չգիտես ինչ բիրյուզովի, բիրյուզովին էլ, որտեղ արևը տարել էր, որտեղ թողել էր, վերջը խառը գույներ էր ստացվել, իսկ ես վրայի ներկը ուրիշ ներկամ, երկրորդ հարկում այդ սենյակը, որ սարկում ենք, լոգասենյակ դեմը միջանցք, միջանցքը ուրիշ գույն ենք ներկել, լիմոնի ենք ներկել, հասկացա, որ ներկը պետք է ավելանա, ասում եմ կարանք ներկև ներկենք, վարպետը կատակելով ասում ադուկոտունը, ոնց կասես, ու ասում բայց գիտես չէ, որ կանաչի վրա հենց ես լիմոնը չի բռնելու, դա ես էլ էի հասկանում, եթե փորձում ենք կանաչն ու դեղինը միատեղենք, ինչքան չեմ շփոթում, կապտա երանք պետք աստանայինք է, կարտենց բան աշխատանքի ուսուցման ժամերին էինք անցնում մենք, շատ չուտեր չեմ հիշում, Ալեքսանք էլ անցել են ու շատ իր չեմ եղել, ես որպիսի ապահով ընեմ հանգիստ, ասի բեր փոքր մի տեղ ներկենք, մի հատ հասկանամ, իհարկե ամուսնուս հետ խորհրդակցեմ ու հասկանամ էլի, արժե անել թենց բան, թե ոչ, ներկեցինք, գույնը դուրս եկավ շատ, որովհետև ինքը հանգիստ, աչքին հաճելի գույն ստացվեց, ու էլ ինչ էր մնում ինձ անել, եթե ոչ ներկել, համ տունը կթարմանալ, համ ներկես չեր պճանալ, ու սենց բան էր, երեկ ներկեցինք, երկու էրես, քանի որ այդ նախշը ուզում էի ասեմ ու զորը, քանի որ նախշը մի քիչ ուրիշ տարօրինակ նախշա, ինքը ներկը սենց լավ կլանեց ու տեղ-տեղ բացումուքին էր տալիս, մինչև վարպետը կասեր, ես էլ ասի, բայց երևի մի երեսով չի լինի, չէ, ինչ ծաղմա ասմա, իհարկե երկուսնելու, իրեքնելու, դե մեր մոտ էլ ներկը կան, հարկաստու, ներկեցինք, երկու երես, հիմա այսօր երորդ ներկը ներկի, ու լողիվ լավա, կստացվի, որ միջանց կսել թարմացվինք, մի էլ ես գույնինք սովորենք, լավը կլնի, նորություն ու թարմություն կլնի, երեխեք ճան, հիմա գնամ, նախաճաշի համար ունեմ արդեն ամեն ինչ պատրաստած, մնում ա նախաճաշենք ու երկու մաքրազարդական գործեր ունեմ, երևի թե լուսամուտը մաքրեմ ու ստոպտամ, որովհետև հետո կգա, կներկի կվերջացնի, նոր արդեն հատակնել մի հաշավել աջրով, ասկելի ջրով, գիտեք միշտ ասում եմ, չէ, այդ ջրով, որ լվանում ես, լավ փայլում ա, իսկ դրան զուգահեռ ես երեկ են հեղուկից էլ էի լցրել, էդ էլ մի ուրիշ հաճույք, հաճելի համբույր ատանը տալիս, ոնց որ ասվեժից էլ համել, փայլը էլ ավելի ալավացնում, այնպես որ
հետքեր փորձեք, վստահ եմ, որ հավանելու եք հաստատ։ Այդքան բան, հիմա մի հատ բակի այս խալխալված վիճակը ցույց տան, ափսոս է դա այսքան տերևը ջարդու խորթարը, տանձենիների վրա շատ տանց կար, մտածվում է դել ջարդաստապած կրնի։ Ոխ հայտարակություն էր, մի խոսք։ Այդքան բան։ Հլա, էլի սիրտել չտվեց, ասեցի մի հատ ցույց տամ տերևներին, ոնց է խփել, խղճացրել։ Հլա, ստե, այս ինչ է կատարվում։ Հլա, ասում եք բախ խղճ գյուղացի, ինչքան էլի կտուժի, հլա, իմ սուրճի բաժակը, հլա, ինչ արել, հլա, ստենայք, դրիվ բակը ստերովա, արդերս ծույց տան, ոխինց սիրում եք, ես ինչ կանդավն եք, ես ինչ սիրոն, ես ինչ լավն եք, ինչ կեղեցիք տրտերոն եք, այդ է ոնդ փոխեցի, ստեն այն, լստեն, ես ինչ սիրոն, ես ինչ լավն եք, ինչ կեղեցիք տրտերոն եք, նա գնանք մյուս վարդերիս, դե լվացքում են պարած, ինչպես մի ստին լվացքում ոտ սկիզբում ոտվերդ, այս է ստեղ սենցը, ստեղ առանժվի վարդում էի, էրետ նկատեցի, որ կոգոմ է լա, հիսյո, հիսյո, ոնց ծույց տամ, հիսյո, այս մի կոգոն, այս էլ մյուսը, այս տարի խեղջ են վարդերս, ամեն դեպքում, այս էլ նոր դրածներն են, բոլորը կպել են, այս էլ իմ են սիրում թուպնա, որ հլա ավիրելա, ինչ է արել հերախեք ճան, սա իմ հին վարդերիցա, սա էլ, այսա, այս բիոններից մեկը մամանա բերել դրել, այս էլ սենցակոգում էլ, հիմա գնանք տամփոփոխությունը, ոստեղ զանգակը սելակոգում էլ, ըրխեք ճան այս ներկի բաներնա, իշմ եք ինչքան էք ինձ ասում, այանահի, դե հանի, ինչքան կարելի ամնապատերին, այս էլնի, են էլնի, են էլնի, սրանց լվացել էի, իմա հոգնեմ, ընքոմ հոր մորեն, ես ինչի չէի բոգում, որով հետև ամեն մեկի վրա մի ութակին նհատ կնոպ կակար, ու այդ կնոպկերքի տեղերը անդուր մնալու էր, իսկ հիմա ներկել ենք,
Ինքը սիրուն է, շատերդ եք ասելու, սա էլ փոխեիք, ევրոստանդարտներին համապատասխան դնեիք, ես էլ էի շատ ուզում, բայց այդ միացումների չգիտեմ ինչը թույլ չտվեց էլի, որ փոխենք, դրա համար մնաց նույն դիսկը։ Երեխեք ջան, ստեղից այս արանքներն էլ ենք ներկելու, այս կանաչները պարտասեր չի մնալու, ստեղ արդեն այս ավորմիեր ես էլ ներկենք, ավելի սիրուն ալնելու, ընդեղ կհիշեիք, չէ, են կանաչ տերևները, այդ էլ եմ հանել, ու սենց, հիմա այս լուսամուտները մաքրեմ, հելը քոլերը ուրահասել, խայտարագություն, այդ կան բան, եկեք հիանանք, իմ Սիլվայիս նվիրած կալայով, ասեք, որ ինքը շատ շատ սիրունա, ես որ իրան շատ շատ սիրեցի, չապիտ շատ, ստենայք, ես իրա հարմար տեղը արդեն գտել եմ, ենքան նա ես այս ներկերից պրսնենք, վարակույր մարակույր կախեմ, ու ինքն իրա հարմար տեղը հաստատ ունի, դնելու եմ, ես քան նա, էլ այս սիրուն տեսարան է, էլ իմի հատ նայք, այ, մի ռոպեմ, հայլու մեջ նեն սիրուն արտացոլ, ոմա, էլ, էլ այն սիրուն անայվ, այս ենց բան ես, իրա թերթերը, իրա առեջները, էնա, շատ շատ սիրուն, ես, մյուսը, եսա մյուսը, ես մեկինը լավ խորքից, մի խոսքով, շատ հաճելի ու յուրահատուկ նվերա, շնորակալություն կես Սիլվա ջան, մեր մոտ օրը կեսօրա, ես շահունակում եմ իմ գործը, լուսամուտներս դրսից սրբել եմ, հիմա բարձանամ էստեղ, դրսից էլ սրբեմ, որ անցնենք հաջորդ գործողությանը, դեր շարունակվում են իմ մաքրազարդական աշխատանքները, մաքրել, փայլատրել եմ ամեն ինչը, հայել են լուսամուտները, մի խոսքով մաքրել եմ նաև այս շկաֆը, որ շուտով իրա պատվավոր տեղնա գտնելու, մաքրել եմ դեմից, գլխից, կողքերից, մաքրել եմ նաև այս սպիտակ պլաստիկատները, որոնք շուտով տեղ են գտնելու, այ, էստեղ մաքրել եմ նաև սանհանգույցը, պատերը, ժավելով տեղը տեղին, ոնց որ հաշ գնամ, մա ինչ եմ անում, գնում եմ վայելելում, ընպես որ ջնացինք, մաքրել եմ նաև ես լուսամուտը, մի խոսքով, հիմա էլ անցնենք վայելելում, հարգելիներ, ես կառուցում ենք կառուցում, դեռ կառուցում ենք, այստեղ արդեն մոնտաժման բոլոր գործողություններն ենք բրծել, բաղնիքը հասել է նրան, որ սկսել է աշխատել, այս առաջի հարկից մնացել է, որ առաստաղը սարքվի, այս սրանք լվացել, չորացրել եմ, որ հետ գնա իրանց տեղը,
Բացեցիր, Ալեքս։ Հա։ Կարող ես բացանալ վերջը։ Հա, ցեխն ենք անում, վերջի ցեխը։ Ոստյաս կակոչվածն է, այդ տար դիր տեղը, շուտ արա, շուտ դիր տեղը, դե դնում է մերի տեղը, դե շուտ արա, դնում է, բայց դնում է սեղանի, ու, այստեղ տեսեք, ինչ վիճակամ, ստյաս կակոչվածն է, ալվում, որ հստահասնի կավելին, սալիքներին։ Շատ-շատ սիրուն աստացվել, շատ լավ աստացվել, ընդեղ ժամանակավոր պագել ենք, որ ուժեղանցրևներ են, մի խոսքով ես էլ եսպես, եստեղ ամեն ինչ, արել ենք, վերջացվել ենք, ես տղել, ես վիճակնա, հիմա եկել եմ, ես տղի հայել ինձ սրպեմ, մակրեմ, ու թողենք չորանամ, ստի աշկակոչվածը, որ հետո արդեն սալի կապապ ենք ու վերջ։ Այ են իրավիճակն է, մի խոսքով։ Լեմն մակրել եմ նաև էս կոմա, ուստ է նաև։ Հանցեմ, կրտին ամբրեմ։ Սեր ես վիճակնա, ընդեղ էլ Ալեքսիս լողացրել եմ, աղնիքը տանուշ Ալեքսանդրս, մեր մոտ երեկոյան կողմա արդեն, դեռ չի հասցրել մտնի, վարագույրն է ես ադվացվում, որոշեցի ես անկյուններն էլ ներկենք, որ սիրում էլ մի համահում չլնի, որից հետո, ոյ, ամբողջտանից ավելի հոտակալիս, չեմ սիրում ժավելի, որ ճիշտ նասեմ, ու խեղթվում է։ Գնացինք խանութ Ալեքսի հետ, լավ ուժեղ, ոչ թե անձրև, այլև սելավ եկավ, անձրևը նուրբ հասված է դեպքում, ինչ եմ առել էրեխ հետ, սիրտես մի այդ կարգի մածուն է, ուզում ես էլ չունեի, ուզում եմ նստեմ մածուն ուտեմ, ձու եմ առել, ոպա, էստեղ միանգամից 5 կիլոգրամ պեսով առամ, որով հետև արդեն շպանկի ժամանակահատվածնա, իրական բոտը շատ-շատ եմ սիրում, խելքահան եմ ըգնում, ու մեկ էլ հավին ու սպուրներ, հավի թևերի, այեն հաստ մասն եմ առել, են թմբլ մասն եմ առել, այդ քանը, հիմա մի հատ բարագույրներ ես կկոխեմ, ու այսօր բահամար այսօր պահիտա կաչկով ես ընգավ, որ հեռախոսի կոդը բացնենք ու շատ իր նայմ էր, չեմ ուզում որ իմանա, հենց իմացավ էլի փոխետում են, բայց թե չեմ, բարագույն է ես էլ կկախեմ,
Այսօրվա համար այսքանը լրիվ բավական կգնի։ Ուզում եմ մի փոքր խոսեմ, ուրեմն մեր նվերից, Խաչից, ծրարունեի բազնում գրել էիտ, որ Անայիտ ջան, Խաչը ձեռին չեն պահում, ես չեն անում, են չեն անում, պատկերացրեք, որ այդքանը գիտեմ, ուղղակի իմ տղեն վզին կրել ցեպ չի սիրում, թե չէ իրատատը իր համար դեռ շատ վաղուց ավելամ հետո կգված է, մեր գնունքի խաչել ունի, լավ գիտեք, բայց այս երեխեն հլավոր չի սիրում, սիրի էլ կրելու համար դեռ շատ շուտ է, ինքը փոքր է, ու մի քիչ ոնց ասեմ սենց ռիսկային է էլի, այդ տարիքում 10-ը ինքը կամ խաղա, կամ կորցնի, կամ կամելի հետևից ավելի լավ չընկնենք ու մի անգամից չտանք։ Ես կամ բան, որովհետև ջան, գործը իդեալական ստացվեց, մաքրությունը ստեղին արժանացավ, անձրևի գալուց ընդհանրապես չեմ նեղվում, որովհետև ես կզարմանայի, եթե ապակի սրբեմ ու անձրև չգա, դա անհնար երևույթ է, չի կարա տենց բանը գնի։ Իսկ հիմա ինչ ամնում մեզանել, լավ պարապել ենք, գրատախտակի վրա բառախաղը խաղացել, ինքը շատ լավ բանամ, ինչքան մաղով ոնց մեկնաբանի ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, ամեն ծնող ինքը գիտի իր երեխուն ինչն ա պետք, ինչ չափով ա պետք ու ինչ չափով էլ կնկալի ու ինչ չափով էլ կարա սպահանջես, դրա համար ես ընտրում եմ այդ տարբերակը, շատ լավ աշխատում ա, շատ լավ ստացվում ա, այնպես որ, չգիտեմ, երեխուն ես ու ծնողն ա լավ հասկանում, այդքանը կարամ ասեմ, իսկ վաղվա համար առաջ Աստված, տեսնենք ոնց առնում, ինչ առնում, նորից եմ ասում, ես իմ նյութասի ակնկալիք չունեմ, որ մտածեմ ասեմ, ոյ, հանկարծուտ չգնի, իննը սենց բաներ չէ, ես ռիալիստ մարդ եմ, գիտեմ ինչ ունենք, ինչ կարամ սպասեմ, ու ապրում եմ առանց ինձ ավելորդ տանջելու, բավականին ժամանակը երկի չենք գնում, ու այսօր ականջովս ընկավ, որ մեր վարպետի հետ բողոքում է Ալեքսը, ասում եմ մամասին երգի չի տանում, ու ասում եմ մի հատ ես քննություն, մնություն, ես ռեմոնտ, ես բաներից մի հատ վերջապես վերջացնեմ, ու փորձեմ միապաղաղ կյանքով ապրել, լա տեսնեմ ստացվել ու թե ոչ, դրա համար հլավոր երգի չենք գնում, այնպես որ ես էլ այսքանը, մեր մոտ լավ ցուրտ է, տեսակ հունիսի կեսն ենք հասել, ես ես հաստ շորով էի խանութ գնացել, նաստիներ հագել, նույն Ալեքսին, որովհետև լավ ցուրտ է, ասում են Երևանում էլ տեղտերին անձրև ա գալիս, ու չգիտեմ որքանով աճիշտ, որքանով սխալ, Սևանի մակարդակն էլ բարձանում ա, ու դա արդեն տեսակ մտածելու տարիք ա տալիս, չգիտեմ, այնպես որ այսօրվա համար նկարահանեցի այսպիսի բլոգ, չգիտեմ ինչքանով ստացվեց, ինչքանով չստացվեց, երեկվա սեր Աֆկարկուտին մեր լույսերը կտրեցին, վախենամ այսօր նույնը չլինի, ուզում եմ հասկանամ, հեռախոսս լիցքավորված է, թե ոչ,
Ու ես քան բան։ Սիրելիներս։ Ալեքս, արի ես տարտի զարյատք է, լիվերցրի լիտկավոր մնայլու են էտ, հեկաց ես է մեսը կարթացի, ուշեղվեցի, այնպես որ ձեզ ասում ենք բարի գիշեր, կհապիպեք շատ շուտով, պակա, պակա, ընտե տարտի զարյատքի, հա, պաչկարի, հա,